Բարևձեզ, 44-օրյա պատերազմից անցել է 9 ամիս, մարդկային և տարածքային ահռելի կորուստներ գրած Հայաստանը հայտնվել է մեծ պետությունների և վերպետական միավորների ակնառու ուշադրության կենտրոնում, տարածաշրջանում կայուն խաղաղության հորդորների հետնաբակում թողնելով Արցախի ճակատագիրն ու կարգավիճակը։ Հայաստանը և տարածաշրջանային վերադասավորումները թեմայի շուրջ զրուցելու համար այսօր տաղավար ենք հրավիրել իրանագետ Վարդան Ոսկանյանին և ամերիկագետ Սուրեն Սարգսյանին։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Հատկապես օրերս Եվրոխորհրդի նախագահ Շառլ Միշելի Երևան և Բաքու այցելություններից հետո հանրային խոսույթում և մեդիայում մի այսպիսի կեսիրական, կեսհեգնական մտայնություն տարածվեց Հայաստանը Լավրովի և Միշելի պլանների արանքում։ Ձեր կարծիքով որտեղ է Հայաստանը որպես տարածաշրջանային քաղաքական միավոր այսօր։ Իրականում Հայաստանը իր տեղում է մերձավոր արևելքում և մենք պետք է արձանագրենք, որ այո, մենք մերձավոր արևելքում ենք և ըստ այդմ էլ պետք է դիտարկենք մեր պետության զարգացման տեսլականը, նաև այն մարտահրավերները, որոնք առկա են այս տարածաշրջանում։ Ինչու եմ հատուկ շեշտում մերձավոր արևելքի հանգամանքը, որովհետև մեզանում ցավալիորեն մտայնություն կա մեր հասարակության գոնե որոշակի հատվածի շրջանում, որ մենք կարծեք թե գտնվում ենք ինչ-որ եվրոպական որևէ ապահով տարածաշրջանում, կենտրոնական Եվրոպայում կամ սկանդինավյան թերակղզու տարածաշրջանում, այսինքն մենք որոշ պարագաներում մտովի Եվրոպայում ենք, բայց ֆիզիկապես մերձավոր արևելքում, ինչից էլ բխում են բազմաթիվ խնդիրներ, որովհետև մերձավոր արևելյան տարածաշրջանում ոչ ոք չի նայում, թե ով ինչ ծրագրեր ունի։ Պետությունները առաջնորդվում են սեփական ծրագրերով, բնականաբար իրենց դաշնակիցների, բարեկամների հետ համագործակցությամբ, հետևաբար մենք պետք է հստակորեն արձանագրենք, որ մենք ոչ թե գտնվում ենք Լավրովի պլանի կամ Միշելի պլանի արանքում ինչ-որ տեղ, այլ մենք պետք է ունենանք այնպիսի պետություն, որ ունենա սեփական պլանը, սեփական ծրագիրը։ Ինչ են կանում այս ուղղությամբ, դա բոլորովին այլ խնդիր է։ Երբ նշում եք մերձավոր արևելքում ենք, նկատի ունեք մեր քաղաքական կողմնորոշումը, մեր մոտեցումները ընդհանրապես հարաբերություններ հաստատելիս տարածաշրջանի այլ պետությունների և ավելի հեռավոր մայրաքաղաքների հետ առանձնահատուկ պիտի լինեն։ Տեսեք, մենք գտնվում ենք մերձավոր արևելյան տարածաշրջանում, ցանկացած մարդ, որը կնայի քարտեզին, ակնհայտ է, որ Հայաստանը մերձավոր արևելքի մի հատվածն է, հարավային Կովկասը ըստ էության մերձավոր արևելքի տարածաշրջանի հյուսիսային հատվածն է։ Հետևաբար մեզ համար շատ ավելի մեծ նշանակություն են ունենում հաճախ, ոչ բոլոր դեպքերում, դիցուք մեզ համար հեռավոր թվացող Հալեպում տեղի ունեցող դեպքերը կամ Աֆղանստանում տեղի ունեցող դեպքերը, քան դիցուք Ստոկհոլմում ինչ-որ գործընթաց։ Բայց կրկնեմ, մենք խնդիր ունենք, որտեղ մեր հասարակության որոշակի հատված չի պատկերացնում, ինչ ասել է մերձավոր արևելք և ինչ ասել է Հայաստանի տեղը այս տարածաշրջանում։ Մենք այս տարածաշրջանում պետք է հասկանանք մի կարևոր հանգամանք. այստեղ խնդիրները լուծվում են ոչ թե իրավունքի ուժով, այլ ուժի իրավունքով։ Այսինքն, ըստ էության, դիմել տարբեր միջազգային կոնվենցիաների, պլանների, ծրագրերի և այլն, որպիսի դու առաջ մղես քո պետության շահերը, անշուշտ դա, այո, կարելի է օգտագործել որպես, ինչպես ասում են, ծխածած կույտ, բայց իրականը պետական ուժեղ միավոր ունենալն է, ուժեղ պետական կառուցակարգեր ունենալն է և ի վերջո հասարակական մակարդակում հասկանալն է, թե ով ենք մենք և ինչ ենք ուզում այս տարածաշրջանում։ Մենք չենք կարող փափկասում կյանքի ակնկալիք ունենանք Հայաստանում, սա ցավալի իրողություն է, բայց մենք պետք է սա խոստովանենք և մեր հասարակությանը հասու դարձնենք այս իրողությունը, որպիսի ավելորդ պատրանքներ չունենանք, որ այս տարածաշրջանում դիցուք հնարավոր է երկարաժամկետ խաղաղություն այնպիսի պետությունների հետ, որոնց միակ նպատակը Հայաստանի ոչնչացումն է, խոսքը Ադրբեջանի և Թուրքիայի մասին է։ Հետևաբար, կրկնեմ, մենք ունենք խնդիր կապված մեր տեսլականի և մեր ընկալումների հետ, որպես ազգ և որպես պետություն, մեր գտնվելու վայրի հանգամանքը հաշվի առնելով, և ըստ այդմ էլ պետք է կառուցենք մեր ծրագրերը։ Հետաքրքիր է, խոշոր կենտրոնները գեոպոլիտիկ նույնպես մեզ ընկալում են որպես հենց մերձավոր արևելքի երկիր, պետություն, մերձավոր արևելքի պետություն ասելով նկատի եմ առնում այս պահին ձեր նշած բանաձևումը, որ այստեղ գործում է ոչ թե իրավունքի ուժը, այլ ուժի իրավունքը, օրինակ
ենթադրենք ավելի քաղաքակիրթ պետություններ, ինչպիսին Ամերիկան, ինչպես է մեզ նայում։ Այնպես, ինչպես պարոն Ոսկանյանը նշեց, նայում են քարտեզին եւ իրավիճակը ճիշտ նկարագրում են, հասկանում են եւ ըստ այդմ էլ իրենց գործողություններն ու քաղաքականությունը պլանավորում են մերձավոր արևելյան քաղաքականության տրամաբանության ներքո։ Մեծ հաշվով ամենաբարձ տարածաշրջաններից է, չէ՞, մերձավոր արևելքը, նաև հարավային Կովկասը, որպես այդ տարածաշրջանի շարունակություն կամ ընդհանուրի մի մաս։ Եվ այդպես էլ նայում են, այսինքն բոլոր պլանները, որոնք պրոյեկտվում են մերձավոր արևելքի վրա, հաշվի են առնվում նաև հենց այն գործոնները, որոնց մասին արդեն պարոն Ոսկանյանը նշեց, եւ նաև աշխարհաքաղաքական այդ տարածաշրջան, այդ հատվածը, որը արդեն նշեցինք։ Դուք անդրադարձաք, որ շատ կարևոր է, որ մենք կարծես քաղաքական առումով ինքներս մեզ տեղորոշենք։ Այսօր մտայնություն կա այդ Լավրովի եւ Միշելի պլանների արանքում լինելը։ Սովորաբար ընկալում կար ուղղակի Հայաստանը ճշնամական երկու հարևան պետությունների արանքում է, կամ նույնիսկ այսօր էլ այդ մտայնությունը կա Հայաստանը Թուրքիայի եւ Ռուսաստանի արանքում է։ Այսինքն անընդհատ ինչ որ արանքում են եւ հիմա ակնառու երևում է, որ այդ աշխարհագրական մայրաքաղաքները ավելի ընդլայնվել են։ Այսօր կարող ենք տալ Պեկինի անունը, Դելիի անունը, Վաշինգտոնը, Թեհրանը եւ այլն։ Ամեն պարագայում ես ցում եմ, որ մենք ինչ-որ տարբեր շահերի արանքում ենք։ Ձեր կարծիքով դա օբյեկտիվ ընկալում է։ Իրականում ակնհայտ է, որ մեր տարածաշրջանում բախվում են բազմաթիվ աշխարհաքաղաքական կենտրոնների շահեր, այո, այստեղ կա Ռուսաստանի շահը եւ բավական խոշոր շահ, այստեղ կա նաեւ Արևմուտքի շահը, եթե մենք ընդհանրական խոսենք, որովհետեւ որոշ դեպքերում կարծում եմ պարոն Սարգսյանը ավելի մանրամասն եւ պրոֆեսիոնալ կներկայացնի միացյալ նահանգների շահերը, միգուցե տարբերվում են եվրոպական շահերից, այստեղ կա բնականաբար թուրքական շահ, որովհետեւ գիտեք, Թուրքիան երկարատև, բավական երկարանդմիջումից հետո իցավ մեզ, կրկին հայտնվել է Հարավկովկասյան տարածաշրջանում եւ հայտնվել է նաեւ ռազմական ներկայության առումով, ոչ թե միայն փափուկ ուժի քաղաքականությունը այստեղ կիրառվում Թուրքիայի կողմից, այլ նաեւ ուղղակի ռազմական ներկայության հանգամանք մենք ունենք եւ բնականաբար նաեւ տարածաշրջանային այլ գերտերություններն էլ, մասնավորապես մեր հարևան եւ բարեկամ պետությունը Իրանը նույնպես ունի իր շահերը այստեղ։ Հետևաբար այս ամբողջ շահերի խաչմերուկում ըստ իս Հայաստանի հիմնական դիրքավորումը պետք է լինի այդ շահերի համադրման տիրույթում, այսինքն մենք պետք է կարողանանք այնքան հմուտ եւ իմաստուն գտնվել, որպեսզի որոշ դեպքերում կամ երբեմն հաճախ բախվող շահերի այս խաչմերուկում կարողանանք հստակորեն արձանագրել այն տիրույթը եւ աշխատել այն տիրույթում, որտեղ այդ շահերը կարելի է համադրել, որովհետեւ շահերի հակասության տիրույթում աշխատել է ՀՀ-ի վտանգներով եւ այդ վտանգների որոշատվածը արդեն իսկ կախված է Հայաստանի Հանրապետության գլխի։ Ոստի, այո, մենք այնուհանդերձ դուք պնդում եք, որ որքան էլ տարբեր լինեն շահերը, տարբեր ուղղություններից եկող, դրանք ունեն համադրման կետեր։ Ակնհայտ է, որ ունեն, այո, ունեն, կան հակասություններ էլ, դա շատ բնական է, որևէ աշխարհում դուք չեք գտնի, կարծում եմ, որևէ երկու պետություն, որոնք չունենան համընկնող եւ հակասությունների մեջ գտնվող շահեր։ Հետևաբար պետք է աշխատել շահերի համընկման տիրույթում, համադրելով այդ շահերը եւ փորձել խուսափել հայտնվելու, ինչպես ասում են, գերտերությունների պայքարի կիզակետում, կամ որ ավելի վատ է Հայաստանը դարձնելու այդ պայքարի թատերաբեմ։ Եկեք առութից օգտվելով ամերիկագետի եւ իրանագետի հյուրընկալությունը ունենալով տաղավարում, փորձենք հասկանալ, ինչ շահեր ունի այստեղ Միացյալ Նահանգները, ինչ շահեր ունի այստեղ Իրանը։ Եթե սկսենք գլոբալ շահերից, բնականաբար չնել թաքցնում ամերիկացիները, իրենց շահերը սովորաբար շարադրում են ռազմավարական բոլոր տեսակի փաստաթղթերում եւ այդ առաջնահերթությունները, որոնք իրենց քաղաքականության համար կան, գաղտնի չեն պահում սովորաբար, դա առաջին հերթին Ռուսաստանի ազդեցության տարածումն է, եթե խոսենք մեր տարածաշրջանի մասին։ Գլոբալ առումով Միացյալ Նահանգներում այսօր դիտարկում են երկու թշնամական կամ մրցակից պետություններ, առաջինը Չինաստանն է, արդեն առաջինը Չինաստանը, երկրորդը Ռուսաստանի Դաշնությունը, եւ փորձ է կատարվում ազդեցությունը նվազեցնել, թե Չինաստանի աճող ազդեցությունը Միջինասիայի մերձավոր արևելքում եւ այլն, եւ թե նաեւ Ռուսաստանի հնարավոր ազդեցության տարածումը, եւ նրանց համար բնականաբար նաեւ մեր տարածաշրջանում ռուսական ազդեցության կրճատման
խնդիրը առաջնային է դիտարկվում։ Այդ առումով իհարկե նաև պետք է հաշվի առնել, որ սկսած անկախության հռչակման առաջին իսկ օրերից Միացյալ Նահանգների եւ Հայաստանի բարձրագույն իշխանությունների մեջ շփման ժամանակ առաջնային հարցը օրակարգային հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն էր, որովհետեւ ամերիկացիները կարծում են, որ երբ որ կարգավորվեն հայ-թուրքական հարաբերությունները, երբ որ սահմանը բացվի եւ Թուրքիայի կողմից Հայաստանին վտանգ չսպառնա, այդ դեպքում ռուսական ռազմաբազան այստեղից կարելի է հանել եւ ըստ էության կստացվի, որ Ռուսաստանը դուրս է գալիս մեր տարածաշրջանից։ Սա իրենց համար առաջնահերթություն էր, այսինքն անկախության դիվանագիտական հարաբերությունների ստորագրման պահից եւ նոտաները փոխանակման պահից այդ թեման քննարկվելա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը դիտարկվելա որպես առաջնահերթություն, նույնիսկ մինչեւ Միսկի խմբի համանախագահության ձևավորումը այդ եղելա նաեւ Լեռնային Ղարաբաղի խնդիրը, եղելա Միացյալ Նահանգների համար առաջնային լուծման անհրաժեշտ, այսպես ասենք, խնդիր, որովհետեւ նորից եմ ասում, եթե կար այդ կոնֆլիկտը եւ պրոբլեմը կար հայ-թուրքական, նրանք կարծում էին, որ դրանց վերացման բարագայում ռուսական գործոնը այստեղ իհապես նվազելու է։ Բնականաբար սա Միացյալ Նահանգների համար առաջնահերթությունը ոչ միայն մեր տարածաշրջանում, այլ ընդհանրապես Ռուսաստանի շահերի զսման տեսանկյունից, բայց մեր տարածաշրջանում իհարկե Միացյալ Նահանգները կարող են ունենալ մեկ ռազմավարական դաշնակից, եւ դա Թուրքիան է։ Ակնհայտ է, որ նույն բանը չեն կարողանալ Իրանի միջոցով կամ Իրանի օգնությամբ, ակնհայտ է, որ այլ պետություններ չկան, որոնք ունեն այդքան հնարավորություն, եւ այդ մրցակցության մեջ թուրք-ռուսական արդեն այստեղ տարածաշրջանային բնական մրցակցության մեջ բնականաբար Վաշինգտոնը աջակցում է Թուրքիան, որտեղ ընդհանուր ախոյան ունեն։ Ամբողջ դրամաբանությունը հենց սրա մեջ է։ Լսենք Իրանի շահերի մասին, շարունակենք։ Բնականաբար այս տարածաշրջանը, Հարավ-Կովկասյան տարածաշրջանը, անցել է ռուսական տիրապետության տակ իրանական կայսրությունից 1828-ին Թուրքմենչայի պայմանագիրը վերջնականապես արձանագրեց, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը այլևս ռուսական կայսրության տարածք է, իսկ խորհրդային միության փլուզումից հետո Ռուսաստանի Դաշնության կենսական շահերի գոտի, բայց իրանցիները չեն դադարում համարել, որ Հարավային Կովկասը իրենց համար կարևորագույն տարածաշրջան է։ Եթե Իրանում հատկապես արդեն հեռացող նախագահ Ռուհանիի թիմում կային մարդիկ, որոնք ենթադրում էին, որ Հարավային Կովկասը այնքան էլ կարևոր չէ իրանական շահերը հաշվի առնելով եւ միգուցե ավելի կարևոր է դիցուք Սիրիան կամ Աֆղանստանը, ապա 44-օրյա պատերազմից հետո եւ թուրքական գործոնի ուժեղացմամբ, ինչպես պարոն Սարգսյանը նշեց նաեւ Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերությունների համատեքստում, Հարավ-Կովկասյան տարածաշրջանը այժմ Իրանի համար դարձել է նույնքան կենսական կարևորության գոտի, ինչպիսին դիցուք Եմենն է, ինչպիսին Սիրիանն է, ինչպիսին Աֆղանստանն է, եւ մեկ այլ կարևոր հանգամանք հաշվի առնելով, այստեղ հայտնվել է Թուրքիան։ Իրանական քաղաքականությունը մերձավոր արևելքում շատ դեպքերում կարող է արտաքուստ ի ցույց չդնել իր հակասությունները Թուրքիայի հետ, բայց իրականում այդ հարաբերությունները, թուրք-իրանական հարաբերությունները ընդհանում են հակասությունների հսկայական շղթայի ծիրով։ Եվ հետևաբար որևէ տարածաշրջանում Թուրքիայի հզորացումը կամ թուրքական դիրքերի ամրապնդումը կամ այդ տարածաշրջանից Իրանին դուրս թողնելու փորձերը բնականաբար Իրանի համար ստեղծում են մարտահրավերներ եւ իրանցիները փորձում են այդ մարտահրավերները լուծել։ Հիմա երբ Հարավային Կովկասում հայտնվել է Թուրքիան, երբ Հարավային Կովկասում ակնհայտորեն ուժեղացել են Ռուսաստանի Դաշնության դիրքերը, մենք պետք է հստակորեն իրերը կոչենք իրենց անուններով։ Այո, Արցախում Ռուսաստանի Դաշնության ռազմակայան է ստեղծվել։ Ադրբեջան այդ տարածքը համարում է Իրանը ըստ իրենց գաղափարախոսության, բնականաբար մենք դրա հետ համաձայն չենք, բայց այսուհանդերձ ստացվում է, որ ըստ ադրբեջանական կողմի հենց իրենց տարածքում Ռուսաստանը արդեն ունի ռազմակայան, Թուրքիան ամենայն հավանականությամբ Ադրբեջանում նույնպես կունենա ռազմակայան, եթե դա չկոչվի էլ ռազմակայան, ապա ռազմական ներկայությունը այնպիսին է, որ Ադրբեջանը վերածվել է ըստ էության Թուրքիայի Արբանյակի սատելիտի, եթե չասենք շարունակության։ Հետևաբար իրանցիները չեն կարող դուրս թողնել այս տարածաշրջանը իրենց ուշադրությունից, եւ այստեղ Իրանի համար կարևորագույն դերակատար կարող է լինել Հայաստանը, եթե մենք ճիշտ աշխատենք Իրանի պես բավական բարդ քաղաքական համակարգ եւ ավելի բարդ թերևս դիվանագիտական եւ ամբողջական համակարգ ունեցող պետության հետ։ Տպավորություն է, որ տնտեսական գործոնը շատ կարևորվել է, հատկապես երբ խոսվում է Հայաստանի Սյունիքի,
Զանգեզուրի, Մեղրիի տարբեր ձևերով կարող ենք անվանել, բայց դրսի աչքի համար դա տնտեսը ճանապարհային գոտի է տնտեսության հետ կապված եւ ստացվում է, որ Հայաստանը հետաքրքիր է նաեւ այն առումով, որ պարզապես տարածքը սեփական տնտեսական նպատակների համար օգտագործելու խնդիր կա։ Կարծում եմ, որ ոչ, որովհետեւ Սյունիքի աշխարհաքաղաքական առումով շատ ավելի կարևոր է, քան ցանկացած տեսակի տնտեսական գործունեության առումով։ Սյունիքը նաև ընդհանրապես հայ-իրանական սահմանը, դա միայն հայ-իրանական սահման չէ, դա նաև Իրանի սահմանն է ԵԱՏՄ-ի հետ։ Գիտեք, որ ԵԱՏՄ-ի հետ Իրանը շատ ակտիվ աշխատում է, նաև անդամակցության հարցը քննարկվում, իսկ Հայաստանի միջոցով դա միակ ցամաքային սահմանն է, որ Իրանը կարող է դուրս գալ Հայաստան, Վրաստան, Ռուսաստան կամ Սևծով, այսինքն սա նաև այդ առումով շատ կարևոր սահման է։ Այսինքն նաև կարևոր է Միացյալ Նահանգների համար, որովհետև սա Իրանի արտաքին սահմանն է, եւ եթե այս սահմանը ազդեցության տակ է գտնվում ոչ թե Հայաստանը, այլ Թուրքիայը, Իրանը միանգամից կախվածության մեջ է հայտնվում Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Այսինքն Իրանի զրկել արտաքին սահմանից, դա բնականաբար Իրանի հակառակորդների նպատակը կամ երազանքը կարող է լինի։ Հիմա ակնհայտ է, չէ՞, եթե Արցախի եւ Իրանի սահմանի երկայնքով նախկինում Արցախիններ, իմ արդեն Ադրբեջանը իրանական սահմանը, եթե այդտեղ իսրայելական հետախուզական դրոններ են պտտվում, բնականաբար սա Իրանին անհանգստացնում է, չէ՞։ Այսինքն այս հատվածը ոչ միայն ստրատեգիական նշանակություն ունի մեզ համար, ոչ միայն Իրանի համար, այլ նաեւ Իրանի համար հակառակորդներ դիտարկվող պետությունների համար, նաև բնականաբար Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ 90-ականների սկզբին այդ գոբլի պլանը հայտնի, որ քննարկվում էր, դրա նպատակն այն էր, որ թուրքերը ամերիկացիներին համոզում էին, ասում էին՝ գնանք Սյունիքը տվեք ադրբեջանցիներին եւ մեզ, Ղարաբաղը տանք Հայաստանին, տանք հայերին, դրա նպատակն այն էր, որ եւ համոզում էին նախագահների մակարդակով, Բուշի եւ Օզալի մակարդակով, որ թուրքմենական եւ ընդհանրապես միջինասիական բոլոր էներգետիկ ռեսուրսները կգնա ոչ թե Ռուսաստանով դեպի Եվրոպա, եւ ոչ թե Եվրոպան կախվածության մեջ կլինի Ռուսաստանից, այլ Թուրքիայից, որովհետեւ այդ ռեսուրսները կարող են Ադրբեջանով, Սյունիքով դուրս գալ Նախիջևանով Թուրքիա եւ դրանից հետո գնան դեպի Եվրոպական միություն, այսպեսով կմեծանար Եվրոպական միության վրա գազային գեոպոլիտիկայի, այսպես ասած, ռուսական ազդեցության փոխարեն թուրքական ազդեցությունը։ Այսինքն պատկերացրեք այդ տարածաշրջանի ռազմաքաղաքական կամ աշխարհաքաղաքական կարևորությունը, այդքան դա էներգետիկ կամ տնտեսական նշանակություն չունի, ոչ որքան որ որքան որ քաղաքական նշանակություն, ռազմաքաղաքական։ Ձեր գնահատմամբ մեր հանրության մեջ դա ինչ նշանակություն ունի։ Մենք ավել շատ գնահատում ենք ում հետ արև Թուրքանանք եւ որքան լավ կստաց, որքան բարեկեցիկ կամ ինչպես դուք նշեցիք, պապկասում կյանք կունենանք, թե քաղաքական ինչպիսի սուվերեն միավոր կլինենք մենք։ Ես կարծում եմ, որ հանրություն կոչվածը բավական բազմաշերտ երևույթ է։ Մենք պետք է հստակորեն սահմանենք, որ այս խնդիրներով պետք է զբաղվեն մարդիկ, որոնք մասնագետ են այս խնդիրների։ Այո, հանրությունը կարող է ունենալ տարբեր կարծիքներ։ Որևէ մեկը չի կարող պարտադրել հանրության որևէ ներկայացուցչի չմտածել դիցուկ ինչ որ առևտրային հարաբերությունների մասին, բայց խնդիրը այստեղ քաղաքական, գիտական, մշակութային եւ ընդհանրապես մտավոր հանրության մտավոր այդ հատվածինն է, որը պետք է հստակորեն ձևակերպի շատ պարզ եւ հասարակ խնդիր։ Հայաստանի անվտանգությունը որևէ լոլիկի առևտրի հետ ուղղակի անհամեմատելի է։ Հետևաբար մենք ըստ էության փորձ ենք կատարում կամ փորձ է կատարվում այլոց կողմից համեմատության մեջ դնել երկու անհամեմատելի երևույթներ։ Եվ բնականաբար այս, եթե նույնիսկ կատարվում այդ չակերտավոր համեմատությունը, ապա ընտրությունը պետք է լինի հոգու անվտանգության, որովհետև եթե դու չես կարողանում ապրել, դու չես կարող առևտուր ունենալ։ Հետևաբար տրամաբանությունը շատ պարզ է եւ հստակ, եւ կարծում եմ այստեղ երկընտրանքի հարց չկա։ Այլ խնդիրը, որ միգուցե այս ամենը հասանելի դարձնելու համար պատշաճ աշխատանք չի տարվում, բայց պատշաճ աշխատանքն էլ պետք է իրականացվի, ինչպես ասում են, պետական ծրագրավորման շրջանակներում, պետական ծրագրերի շրջանակներում, իսկ թե ինչով է զբաղված պետությունը, միայն Աստծուն է հայտնի, ավելի շուտ ոչ թե պետությունը, այլ այդ պետությունը կառավարել փորձող վերնախավը, իշխանական վերնախավը, որը ի դեպ վերնախավ է կոչում բոլորին բացի իրենից։ Պարոն Սարգսյան, ձեր կարծիքով էական դեր ունի ընդհանրապես հանրությունների ընկալումը այդ պետության վարած քաղաքականության հարցում։ Օրինակ Ամերիկայում ինչպես է։ Իհարկե ունի։ Ցանկացած պարագայում վերջի վերջո ընտրողը
հանրությունն է, չէ՞, կամ հանրության մի շերտն է, հաղթող շերտն է, Միացյալ Նահանգներում ընդհանրապես 51% են, եւ Միացյալ Նահանգներում երկու կուսակցական համակարգ է, չէ՞, մեծ հաշվով, եւ նրանք էլ արտաքին քաղաքականությունը որոշում են, այսինքն ոչ թե որոշում են, այլ փաստացի դրված են ռազմավարություններն ու գաղափարախոսությունները, որոնք որ կան, եւ ընտրությունների արդյունքում որ կողմը հաղթում է, այլ արտաքին քաղաքականության մեջ տանում է օրակարգային իր գիծը։ Նույն Իրանի հարցով Թրամփի եւ Բայդենի մոտեցումները ինչ որ առումներով ընդհանուր են, բայց ինչ որ առումներով էլ նաեւ տարբերություն են տալիս։ Եվ սա միայն Իրանի մասը չէ, նաեւ մեր տարածաշրջանի քաղաքականության մասով է գնում։ Այնպես որ հա հանրությունը բնականաբար իր քվեյով ինչ որ մի բան թելադրում է իշխանությանը, բայց միշտ չէ բնականաբար, որ հանրության ձայնը կարող է լսելի լինել, մանավանդ այն պետություններում, որտեղ ժողովրդավարական ինստիտուտները այդքան էլ կայացած չեն, եւ նաև բռնապետություններում բնականաբար այդպես չէ, հանրության ձայնը լսելի չէ եւ բռնապետը որոշում է, թե ինչպեսի արտաքին կամ ներքին քաղաքականություն պետք է ունենա։ Դասական առումով այո, պետք է հանրության ձայնը լսելի լինի, բայց ոչ դասական առումով այդ ձայնը միշտ չէ, որ լսելի է։ Հետաքրքիր է, որ մենք ավելի շատ կարծես մենք հետաքրքրված ենք, ինչ որոշումներ են մեր մասին կայացնում այլ պետությունների ղեկավարները, կամ գոնե ընկալում կա, որ նրանց պատկերացումներից եւ պայմանավորվածություններից է կախված մեր ճակատագիրը, եւ առանց նահատուկ կերպով դա հատկապես վերաբերում է Միացյալ Նահանգների ղեկավարի եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարի պայմանավորվածությանը մերձավոր արևելքի տարածաշրջանում, արդեն նաեւ այդ թվում Հայաստանում ինչ տեղի կունենա։ Սա որքանով է հիմնավորված։ Եթե գլոբալ նայենք, այստեղ խոսքը Ամերիկայի եւ Ռուսաստանի նախագահների միայն մասնակցությունները չեն, որտեւ ոչ պակաս ազդեցություն ունի մեր տարածաշրջանում, ենթադրենք նույն Թուրքիան, այսինքն Էրդողանի եւ առանձին միավոր։ Իհարկե, ինչքան էլ ինքը աջակցություն ունենա ամենատարբեր ուղղությամբ, այսինքն մի կարա չէ Ռուսաստանի, շատ ճիշտ նշեց պարոն Ոսկանյանը, որ չկա երկու պետություն, որ ունենան ընդհանուր շահ կամ հակառակը չունենան ընդհանուր շահ, այսինքն ձևակերպումը շատ ճիշտ տվեց։ Հիմա Թուրքիայի պարագայում թուրք-ամերիկյան հարաբերությունները այդքան էլ լավ վիճակում չեն, բայց Ռուսաստանի դեմ ցանկացած ոտնձգություն, որ Թուրքիան անում է, բնականաբար Միացյալ Նահանգները կարող է աջակցել, որովհետև դա կարող է բխել իր շահերից։ Սա է ամբողջ դրամաբանությունը։ Հիմա Ռուսաստանին, եթե մարտահրավեր է Թուրքիան ինչ որ առումով նետում, Միացյալ Նահանգները կարող է դրան աջակցել, ենթադրենք, չգիտեմ, Հարավային Կովկասում, բայց չաջակցել մերձավոր արևելքում, ենթադրենք Սիրիայում։ Այսինքն ոչինչ միանշանակ չի, որ եթե այստեղ համագործակցում են, ուրեմն այստեղ կենսական շահերը համապատասխանում են իրար։ Այնպես որ միայն երկու պետությունների նախագահները չեն, որ ինչ-որ հարցեր են որոշում, ասեմ ավելին, այդ երկու պետությունների կարողությունները իրենց տնտեսական հնարավորություններով չինացիներն արդեն անցել են, այսինքն աշխարհի ամենատարբեր հաշվարկներով, տնտեսական տարբեր չափանիշներ հաշվի առնելով, Չինաստանը շատ ավելի առաջ է անցել նույնիսկ Միացյալ Նահանգներից։ Եվ Չինաստանը որպես ակտիվ, տնտեսապես ակտիվ եւ հարուստ պետություն, ասենք շատ լուրջ ազդեցություն ունի եւ Միջինասիայում եւ Մերձավոր Արևելքում եւ նույնիսկ Աֆրիկայում։ Այնպես որ Չինաստանին էլ է պետք է հաշվի առնել, այնպես չի, որ Բայդենը եւ Պուտինն են ամեն ինչ որոշում, որոշողների քանակը արդեն սկսում է աճել։ Ես այդ պատճառով նշեցի, որ որոշողների քանակը, այդ կենտրոնները Պեկինը եւ Դելին են նույնիսկ պարզվում է դերակատարում ունեն մեր տարածաշրջանում կատարվող իրադարձությունների վերաբերյալ, այն դասական Մոսկվան, Վաշինգտոնը, Թեհրանը ընդլայնվել է։ Եվ դա մի կողմից մեզ դարձնում է կարծես հնազանդ մեզնից դուրս գործում ունեցող իրադարձությունների, որտեղ դե մենք ինչ կարող ենք անել մի հարցի լուծման մեջ, որտեղ ներգրաված են տեսեք ինչ հզոր կենտրոններ։ Իհարկե հզոր կենտրոնների գործոնը բավական կարևոր է, բայց այդ հզոր կենտրոնների հետ աշխատելու հմտությունը եւ կարողությունը պակաս կարևոր չէ։ Այս կենտրոնները միշտ էլ եղել են։ Այո։ Ես չի որ նոր են հայտնվել։ Եվ բնականաբար խնդիրը այստեղ ոչ թե այդ կենտրոնների առկայությունն է, այո, աշխարհը փոխվել է։ Աշխարհը դարձել է բազմավևեր։ Ստեղծվել են տարածաշրջանային գերտերությունների, հայտնի եկել տարածաշրջանային գերտերություններ, որոնք շատ ճիշտ նշած պարոն Սարգսյանը իրենց դիրքորոշումները որոշ դեպքերում կամ միգուցե հաճախ կարող են չհամաձայնացնել որևէ այլ համաշխարհային գերտերության, ասենք օրինակ ավակնություն կամ կարգավիճակ ունեցող պետության հետ, այլ գործել սեփական օրակարգով։ Էրդողանական Թուրքիան դրա դասական օրինակներից մեկն է, Թեհրանը պաշտոնական, Իրանը դասական օրինակ է, թե ինչպես պետք է գործել սեփական շահերի ուղեծրում առաջին հերթին։
նույն Հնդկաստանը եւ այլ տերություններ, այլ այնպիսի պետություն է հայտնվել Հարավային Կովկասում, որի վերաբերյալ, ինչպես ասում են, ամենածանր երազում անգամ մենք չենք կարող պատկերացում ունենալ Պակիստանը, որը աջակցում է Ադրբեջանի ռազմական առումով, զենքի եւ զինատեսակների մատակարարման առումով, քարոշչական առումով։ Հետեւաբար մենք պետք է կարողանանք աշխատել այդ բոլոր մայրաքաղաքների հետ, այդ թվում նաեւ հենց նույն Պակիստանի հետ, ընդ որում աշխատել թե բլիթի, թե ինչպես ասում են, մտրակի քաղաքականությամբ, որովհետեւ գիտեք, Պակիստանը բազմաթիվ խնդիրներ ունեցող պետություն է, Պակիստանում կան որոշակի հանրային խմբեր, որոնք անկեղծ ասած զարմացած են, թե ինչու այդ պետությունը դիցուկ դիվանագիտական հարաբերություններ չունի կամ չի ճանաչում Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ խմբերը ինչ որ առումով ազդեցիկ են համայնային դեպս հասարակական կարծիք զեղավորելու ունակ խմբեր են։ Ինչ վերաբերում է Հնդկաստանի հետ հարաբերություններին, այո, կարևորագույն պետություն է, որը ունի սեփական օրակարգը։ Այժմ այդ օրակարգերը պարբերաբար փոխվում են։ Ես ինչու ասացի Աֆղանստանում ընթացող գործընթացը կարող է ազդել մեզ վրա։ Աֆղանստանում Հնդկաստանը ունի սեփական շահեր։ Իրանական Չաբահար նավահանգիստը կառուցվել է նաև դեպի Աֆղանստան երկապահովելու համար, նաև հյուսիս հարավ այդ խոշոր հանգույցի համար։ Հետևաբար, եթե Աֆղանստանում որևէ իրավիճակ է փոխվում, դա ազդում է հնդկական ծրագրերի վրա, հնդկական ծրագրերը մասնակիորեն վերաբերում են Հայաստանի Հանրապետությանը, ուստի ազդում է մեզ վրա։ Եվ այսպես շարունակ, այսինքն ըստեղության մերձավոր արևելքում տարբեր կենտրոններ կան եւ աշխարհում տարբեր կենտրոններ կան, որոնց հետ պետք է ուղղակի կարողանալ աշխատել։ Կարողանալ աշխատել ինտենսիվորեն, հաշվի առնելով մեր ունեցած սահմանափակ հնարավորությունները, տեսեք, սահմանափակ ռեսուրսային հնարավորությունը, սահմանափակ աշխարհագրական հնարավորությունները, սահմանափակ ռազմավարական խորությունը պետք է կոմպենսացվի գերակտիվ աշխատանքով։ Մենք այլ երկ չունենք։ Այս իրադրության մեջ, երբ Հայաստանի սուբյեկտայնության նվազման խնդիր կա, ինքնիշխանության խնդիր կա, տարածքային ամբողջականության խախտման խնդիր կա, եւ թվում է դիվանագիտական աշխատանքը առաջնահերթ գործերից է, որ մենք պիտի պահենք եւ անենք, բայց դիվանագիտական կորպուսի նկատմամբ նույնպես դժվար է գնահատական տալ այսօր ինչ է կատարվում մեր արտաքին դիվանագիտական հարաբերություններում, կարծում եք, որն է առաջնային մարտահրավերը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի պատերազմի պարտությունից և շարունակվող այսպես մեծ ու փոքր հետաքրքրությունների մեջ, որը միշտ չէ, որ կարող է դրական լինել, երբ հետաքրքրված են ձեզնով? Դե, կարծում եմ, անվտանգության խնդիրը մեզ համար դառնալու է թոփ առաջնահերթություն, պետք է դառնար առնվազն, և նաև մեր արտաքին քաղաքականությունը պետք է պատտվեր այդ անվտանգության ապահովման շուրջ, այսինքն նաև արտաքին քաղաքականություն պետք է ունենանք շատ ավելի նախաձեռնողական, շատ ավելի ակտիվ, և այդ ամենը պետք է պատտվեր անվտանգության շուրջ, անվտանգության ապահովման շուրջ, դրանք կլինեին երկկողմ հարաբերություններ, բազմակողմ հարաբերություններ, Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացում, այլ գերտերությունների հարաբերություն, գերտերությունների հետ հարաբերությունների խորացում, բայց այսօր ցավոք սրտի դա չկա, այսօր դեռ չունենք արտգործնախարար, չունենք նախարարի տեղակալ, դա երկու ամիս է, եթե չեմ սխալվում, չունենք դիվանագետներ, բարձրաստիճան դիվանագետներ, բարձրաստիճան պաշտոնյաները գալիս են, նրանց հետ հանդիպում են վարչության պետերը, ադեկվատ չի իրավիճակը։ Ամենայն դեպս մենք հիմա կարծում եմ պետք է ունենանք շատ ավելի ակտիվ գերակտիվ արտաքին քաղաքականություն, որի թիվ մեկ օրակարգային խնդիրը պետք է լինի ապահովել մեր անվտանգությունը, այսինքն նաև մեր դիվանագիտությունը պետք է Հայաստանի անվտանգության ապահովման գործում ունենա լրջագույն դերակատարություն, լրջագույն ներդրում, որովհետև դրա այլ ընտրանք ուղղակի չկա։ Իսկ այդ ինչ-որ խոշոր կենտրոնից պոկվելու խնդիրը, երբեմն մեր հանրության մեջ այն ընկալումը կա, որ ոչ թե պետք է գերակտիվ, գերնախաձեռնողական աշխատենք տարբեր կենտրոնների հետ, նույնիսկ իրար հակասող շահեր ունեցող կենտրոնների հետ, այլ պարզապես պիտի կողմնորոշվենք մենք, որտեղի, որ կենտրոնին ենք հակված, մենք արևմտամետ ենք, թե ռուսամետ ենք, մենք պոկվում ենք Ռուսաստանից, թե միանում ենք, չգիտեմ, որևէ այլ տեղ, այլ երկրի, իսկ ավելի շատ պոկվելու, ուրիշին միանալու պատկերացումներ ունենք, քան թե բոլորի հետ աշխատելու, բոլորի շահը փորձելով համադրել մեր շահի հետ։
Բնականաբար նման մտայնություն կա, այդ մտայնությունը նաև երբեմն կարոզվում է, երբեմն կարոզվում է, գիտեք, ինչպես ասում են, այդ ընտրանքի խնդիրը շատ վաղուց է դրվել և ընտրանքը կայացել է հոգուտ Ռուսաստանի, Իսրայելորից սկսած, և այժմ էլ տարօրինակ է հնչում, երբ դու քո սահմանների պաշտպանությունը նաև այն տեղերում, որտեղ դա չի եղել, կամավոր կերպով հանձնում ես Ռուսաստանին և խոսում ես Ռուսաստանից պոկվելու մասին, դա ըստ էության անկեղծ և արդար չէ։ Եթե քո երկրում կանգնած է ռուսական զորք, դու Ռուսաստանից չես կարող պոկվել։ Սա պետք է արձանագրել հստակորեն, կամ կկարողանաս պոկվել մեծ կորուստների գնով, անդառնալի կորուստների գնով։ Հետևաբար խնդիրը ըստ էության մնում է հիմնական մեր օրակարգում հենց անվտանգության հարցը։ Ինչպես մենք պետք է կազմակերպենք մեր անվտանգությունը, որպեսզի հաշվի առնենք օբյեկտիվ իրականությունը, այդ օբյեկտիվ իրականությունը հաշվի առնելը չի նշանակում հաշտվել օբյեկտիվ իրականությանը։ Ես խնդրում եմ սա տարօրոշել, որովհետև հաճախ մեզանում այդ սխալն է տեղի ունենում, այո, իրականությունը սա է, հետևաբար մենք պետք է հաշտվենք դրա հետ։ Ոչ, իրականությունը փոխվում է, իրականությունը կարող ենք փոխել մենք մեր ուժերի ներածին չափով, իրականությունը փոխվում է տարբեր քաղաքական կենտրոնների միջև տարբեր մրցակցային պայմաններում, աշխարհաքաղաքական զանազան իրողությունների պայմաններում, հետևաբար մենք պետք է կարողանանք հստակորեն սահմանել մեր պետության օրակարգը։ Ինչպիսի պետություն ենք մենք ուզում, մենք շարունակում ենք մտածել, որ շատ լավ է, որ մենք կարողանում ենք գոյատևել, մենք հպարտանում ենք, որ մենք գոյատևում ենք։ Կլսեք, չգիտեմ, եղել են բազմաթիվ ազգեր, որոնք վերացել են, մենք դեռևս գոյատևում ենք։ Հայաստանի Հանրապետությունը չպետք է գոյատևի։ Հայաստանի Հանրապետությունը պետք է զարգանա, հզորանա, լինի իր ուժերի ներածում չափով թելադրող, առնվազն հարավային Կովկասի տարածաշրջանում մենք ռազմական առումով թելադրող ենք բավական երկար ժամանակ։ Բավական երկար ժամանակ, այո, բոլորն են խոստովանել, որ մեր բանակը եղել է տարածաշրջանի ուժեղագույն բանակը։ Այլ խնդիր է, որ վերջին պատերազմի ընթացքում այդ բանակը ինչպես հարկն է, չի ունեցել քաղաքական աջակցություն, չի կառավարվել քաղաքական մեխանիզմների կիրառությամբ, մեր արտաքին քաղաքականությունը տապալված է եղել և մենք չենք կարողացել ստանալ անհրաժեշտ արտաքին աջակցություն, թե միջազգային կառույցների մակարդակով, թե առանձին տերությունների մակարդակով։ Ադրբեջանը եղել է բավական բարդ տերության մեջ, դա խոստովանում են հիմա արդեն, չնայած ռազմական առաջխաղացմանը, Ադրբեջանը եղել է անմիջական վտանգի առջև ուղղակի, ասեմ այսպես, նաև ռազմական ոլորտին վերաբերող պատժամիջոցների վտանգի առջև։ Եվ այլն, և այլն, հետևաբար խնդիրը ոչ թե ինչ-որ մեկից պոկվել, ինչ-որ մեկին միանալն է, այլ խնդիրը կրկնեմ սեփական տեղը որոշարկելով, առկա իրողությունները հաշվի առնելով առաջ շարժվելն է, և այն իրողությունները, որոնք քեզ ձեռնտու չեն, գոնե փորձել փոխելը, գոնե ունենալ ծրագիր այդ իրողությունները փոխել։ Հետևաբար այս ուղղությամբ է, որ կարծում եմ, մեր պետությունը պետք է շարժվի։ Պարոն Սարգսյան, ձեր կարծիքով որն է այսօրվա մեր ամենակարևոր խնդիրը, գործողությունների մակարդակով, այսինքն մարտահրավերը, անվտանգությունն է, բայց ի՞նչ հնարավորություն կա աշխատելու։ Կարծում եմ, պետք է մի փոքր ավելի պրագմատիկ լինել, նաև արտաքին քաղաքականության մեջ շատ հստակ գծել ամեն ինչ և շարժվել այդ հստակ գծված մեխանիզմով։ Հստակ գծել հնարավոր է այս տարածաշրջանում։ Ո՞վ է քո ռազմավարական դաշնակիցը, ո՞վ է քո բարեկամը, ո՞վ է նեյտրալ պետությունը, ո՞վ է քո թշնամին։ Եվ որ ես ամենը հստակ գծում ես, բոլոր հարցերի պատասխանները շատ հստակ կարողանում ես ստանալ և դիմացինի համար էլ դառնում ես շատ կանխատեսելի։ Եվ կարծում եմ, որ նույնիսկ այս պարագայում մենք նույնիսկ հիմա մենք շատ մեծ հնարավորություններ ունենք մեր բարեկամների հետ համագործակցության արդյունքում ձևավորել մեզ համար մի փոքր ավելի բարենպաստ միջավայր։ Որ մեր բարեկամների հետ համագործակցությունը կասում, ես կարծում եմ, Սյունիքի պարագայում մենք կարող ենք Իրանի հետ որոշակի համագործակցություն ունենալ, նաև անվտանգության տեսանկյունից, բայց Իրանի հետ կարծես թե մենք այս ամենակարևոր հարցում նույնիսկ չենք բանակցում, չենք խոսում և չենք աշխատում, իսկ սա կարծում եմ անթույլատրելի է։ Եվ վերջի վերջո Հայաստանի և Ադրբեջանի սահմանը դա Լեռնային Ղարաբաղ չէ և Միսկի խմբի համանախագահությունը չէ, որ միայն այնտեղ ինչ-որ բաներ կարող է անել, Միսկի խմբի համանախագահությունը լավ է, որ կա, բայց Սյունիքի հարցում գոնե մենք մի քիչ ավելի մեծ հնարավորություններ ունենք դիվանագիտական աշխատանք տանելու առումով և նաև Իրանի հետ ինչ-որ խնդիրներ համաձայնեցնելու առումով, տեսեք, այստեղ այս աշխատանքը բացարձակ չի տարվել,
միգուցե նպատակել չկա այդ աշխատանքը տանելու, բայց ամենայն դեպս դա չի տարվի։ Եվ որ դու հստակ ասում ես, թե ով է քո ճշնամին, ով է քո բարեկամ, ով է քո ռազմավարական դաշնակից, ու բոլորի համար դառնում ես շատ անկալելի, ասում են, լավ, այս մարդկանց արտաքին քաղաքականությունն այսպիսինն է, շահերը այսպիսինն են եւ այլն։ Բայց մենք չունենք արտաքին քաղաքականության որևէ տեսակի ռազմավարություն, որևէ տեսակի մարտավարություն, եւ ընդհանրապես մենք նույնիսկ դիրքորոշում էլ չունենք, թե ինչպիսին ենք պատկերացնում Լեռնային Ղարաբաղի ապագան, Լեռնային Ղարաբաղի տարածքային ամբողջականությունը, ճանաչումը եւ այլն։ Մեր հաղորդումների ընթացքում մենք փորձում ենք միշտ խոսել հնարավորություններից նաեւ, ոչ միայն ինչ է անհրաժեշտ անել, ինչ է արվում կամ ինչ չի արվում, այլ ինչ հնարավորություններ կան և արդյոք անելանելի չէ որոշ դեպքերում մեր իրադրությունը։ Սկսած ենթադրենք Արցախի հետ կապված հարց, որ ֆիզիկական իմաստով կորուստը միևնույն է, կա և արձանագրված է անկախ ամեն ինչից, փաստացի Հայաստանի ռիսկայնությունը ընդհանրապես անվտանգության հետ կապված և ամենօրյա կյանքում մերտեղի ունեցող իրադարձություններ։ Ինչ հնարավորություններ ունենք այսօր ձեր կարծիքով մասնագիտորեն։ Ընդհանրապես անելանելի վիճակը մի դեպքում է, եթե պատկերավոր ասած դու արդեն գերեզմանում ես, չնայած այդտեղից էլ ելք կա ըստ քրիստոնեական հավատքի, բայց այսուհանդերձ, եթե մենք դառնանք, ինչպես ասում են, այս աշխարհը, ապա ակնհայտ է, որ անելանելի վիճակում չէ Հայաստանը, ելքերը կան, և այդ ելքերը որոշ դեպքերում դժվար են, որոշ դեպքերում խիստ դժվար, որոշ դեպքերում դժվար մատչելի, բայց այսուհանդերձ կան։ Այս համատեքստում տեսեք, մենք ունենք հնարավորություններ, որոնք ստեղծվել են, որքան էլ պարադոքսալ թվա, մարտահրավերներին զուգահեռ։ Հետևաբար հնարավորություններ կան, և այդ հնարավորությունները ուղղակի պետք է գտնել, տեսնել, օգտվել դրանցից, և բնական է, որ այդ պարագայում ակնհայտորեն դու կարող ես ունենալ գոնե այսօրվա իրավիճակի հետ համեմատ ավելի բարվոք իրավիճակ, բնականաբար փորձելով այդ իրավիճակը ավելի բարելավել, դժվարացնելով նաև քո հակառակորդների կամ թշնամիների խնդիրը կոնկրետ Ադրբեջանի պարագայում։ Համեցեք ձեր կարծիքը։ Ես էլ եմ կարծում, որ հնարավորություններ միշտ էլ կան, այդ հնարավորությունները կարելի է օգտագործել առավել ակտիվ աշխատելով մանավանդ արտաքին քաղաքականության ոլորտում, մանավանդ անվտանգության ոլորտում, և կարծում եմ, որ մենք ամբողջությամբ չենք սպառել մեր հնարավորությունները, որոնք որ ունենք։ Այս պատերազմը իհարկե մեզ համար ծանրագույն հարված էր, բայց դրանից հետո պատմությունը ապացուցում է, որ նույնիսկ գլոբալ պարտություններից հետո, համաշխարհային պարտությունից հետո, օրինակ Թուրքիան առաջին համաշխարհայինից հետո շատ ակտիվ դիվանագիտության արդյունքում լուրջ ձեռքբերումներ ունեցավ։ Երկրորդ համաշխարհայինից հետո Իտալիան 49 թվականին արդեն ՆԱՏՕ-ի անդամ էր, այսինքն ամբողջությամբ տեղափոխվեց այլ հարթություն։ Այնպես որ նույնիսկ այս պարագայում կարծում եմ մենք ցանկացած դեպքում ունենք ելք, և այդ ելքը պետք է գտնենք, և շատ ակտիվ և էֆեկտիվ պետք է աշխատենք, որովհետև նորից դրա այլ ընտրանքը չկա։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու և զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում Հայաստանի առջև ծառացած մարտահրավերների և առկա հնարավորությունների մասին զրույցները կշարունակվեն, ամենայն բարիք։